Հիմա էլ լսեցիք, հա, այս վերջին դրվագը, այդ շուն շանգյալի պատմությունը։ Ասում է բանա, ինչ որ մի քանի տենց ուժի անուն ա տալիս։ Ես չեմ հավատում, որ այդքան շուն շանգյալ կա, որ այդ մարդկանց օգտին կարան քվեարկեն։ Ես չեմ կարա հավատա, որ Հայաստանի Հանրապետությունում այդքան շուն ու շանգյալ կա, որ կարա իրանց օգտին կքվեարկեն։ Գիտեք, եթե ինքը այդ արտահայտությունը օգտագործեր քաղաքական օպոնենտների նկատմամբ, ես դա կհամարեի ներելի։ Եթե ինքը ժողովրդի նկատմամբ օգտագործում է շուն շանգյալ արտահայտությունը, դա բնորոշում է Նիկոլ Փաշինյանի ամբողջ բնութագիրը եւ պատկերը։ То շուն շանգյալը դու ես։ Այ ես ինձ իրավունք եմ հիմա վերապահում իրեն ասել սա։ Շուն շանգյալը դու ես։ Ու այդ շուն շանգյալը քո ամբողջ թիմն է, եւ մեղք է այս ժողովուրդը, որ ձեր ձեռն է անգել այդ արկածախնդիր, տգետ, ապաշնորհ շուն շանգյալի ձեռը։ Այս մեզ համար աններելի եւ անընդունելի վերաբերմունք է, որովհետեւ հայ ժողովրդին այսպես վերաբերվել չի կարելի։ Հայ ժողովրդին պէտք է սիրել, գուրգուրել,